Կենտրոնական ընտրական հանձնաժողովը հրապարակել է 7-րդ գումարման ազգային ժողովի պատգամավորների անունները։ Հիշեցնենք, որ դեկտեմբերի 9-ին կայացած արտահերտ ընտրությունների արդյունքներով Իմ քայլը Դաշինքը ստացել է 88, Բարգավաճ Հայաստանը 26, Լուսավոր Հայաստանը 18 մանդատ։ Նորընտիր խորհրդարանի առաջին նիստը կայանալու է հունվարի 14-ին։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովը ազգային ժողով անցած կուսակցություններից և դաշինքներից ստացել է ինքնաբացարկի 20 դիմում։ Արմենպրեսի հաղորդմամբ այս մասին Հայաստանի Հանրապետության կենտրոնական ընտրական հանձնաժողովի արտահերտ նիստի ժամանակ ասաց կենտրոնական ընտրական հանձնաժողովի քարտուղար Արմեն Սմբատյանը։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովը ստացել է ինքնաբացարկի 18 դիմում Իմ քայլը Դաշինքից և 2 դիմում Լուսավոր Հայաստան կուսակցությունից։ Բարգավաճ Հայաստան կուսակցությունից ինքնաբացարկի դիմումներ չեն ներկայացվել։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովը սահմանված կարգով ուսումնասիրել է բոլոր դիմումները, դրանք նոտարական կարգով վավերացված են, ասաց Սմբատյանը։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովի քարտուղարը ներկայացրեց ինքնաբացարկ ներկայացրած պատգամավորների թեկնածուների անունները։ Իմ քայլը կուսակցությունների դաշինքի ընտրական ցուցակից ինքնաբացարկի դիմումներ են ներկայացրել Նիկոլ Վովայի Փաշինյանը, Տիգրան Արմենի Ավինյանը, Արայիկ Էդուարդի Հարությունյանը, Սուրեն Ռաֆիկի Պապիկյանը, Զարուհի Վալերյանի Բաթոյանը, Էդուարդ Արթուրի Աղաջանյանը, Ռոմանոս Վաչիկի Պետրոսյանը, Դավիթ Տարոնի Սանասարյանը, Հակոբ Վրեժի Արշակյանը, Արսեն Գևորգի Թորոսյանը, Գարիկ Մնացականի Սարգսյանը, Էրիկ Էմիլի Գրիգորյանը, Գնել Հենզելի Սանոսյանը, Տրթատ Նարեկի Սարգսյանը, Անդրեյ Սերժիկի Ղուկասյանը, Դավիթ Հովիկի Գևորգյանը, Նարեկ Վարուժանի Բաբայանը և Ֆելիքս Խոստեղի Ցոլակյանը։ Իսկ Լուսավոր Հայաստան կուսակցության ընտրական ցուցակից ինքնաբացարկի դիմում են ներկայացրել Քրիստ Հրաչիկի Մարուկյանը և Արմեն Մերուժանի Բաղդասարյանը։ Նյութի աղբյուր, Լրագիր AM.